Բարև ձեզ։ Մարդու իրավունքների պաշտպանի իրավունքների պաշտպանություն իշխանություններից ավանդույթները շարունակվում են։ Սա է մեդիակենտրոնի քննարկման այսօրվա թեման։ Թեմա, ինչպես ասում են ինֆորմացիոն առիթը, կառավարության մարտի 11-ի նիստում ընդունված մի շարք օրենքներում փոփոխություններ կատարելու նախագիծն է, որով մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը կարող է զրկվել անկախության երաշխիքներից։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը անկախ Հայաստանի պատմության մեջ թերևս այն եզակի ինստիտուտներից է, որը աշխատում է այս նշանակությամբ՝ պաշտպանում է մարդու իրավունքները։ Այն, որ այս ինստիտուտն ամենակայացածներից է, վկայում է թերևս այն փաստը, որ բոլոր իշխանությունները, որոնց օրոք գրասենյակն աշխատել է, դժգոհ են եղել օմբուդսմենի աշխատանքից։ Նոր իշխանությունների թիրախում այսօր մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն է։ Առանձնացնում ենք անձը ոչ թե ինստիտուտը, քանի որ իշխանությունների դժգոհության հիմքում ըստ իրավապաշտպանների քաղաքական ուժերի հենց պաշտպանի անձն է։ Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Տարեն Սիմոնյանը կարծիքի էր հայտնել, մեջբերում եմ, կառավարությունը որոշել է պատժել մարդու իրավունքների պաշտպանին լավ աշխատանքի համար և զրկել նրան ֆինանսական ինքնուրույնության սահմանադրական երաշխիքից, ուսումնալով կախվածության միջոցով վերահսկել մի աշխատանքը, մեջբերման ավարտ։ Այդպես է, թե ոչ, այս մասին կզրուցենք մեր բանախոսների իրավապաշտպան Զարուհի Հովանեսյանի, լրագրողների հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ Ժանա Ալեքսանյանի և Հեսինկյան ասոցիացիա իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահ Նինա Կարապետյանցի հետ։ Նախ շնորհակալ եմ հյուրավերին արձագանքելու համար։ Զարուհի, համաձայն եք Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Տարեն Սիմոնյանի կարծիքին, որ սա մարդու իրավունքների պաշտպանին պատժելու գործիք է, կառավարության որոշումը, համեցեք։ Նախ շնորհակալություն նման քննարկում կազմակերպելու համար, որովհետև այս հարցը ինձ համար շատ կարևոր է, օրակարգային է, որովհետև մարդու իրավունքների պաշտպանությունը այն երաշխիքն է, որը կարող է մեր երկիրը դարձնել իսկապես ժողովրդավար և այդ գործընթացը անխափանորեն իրականացվել, իսկ մարդու իրավունքները հիմնականում խախտվում են բնականաբար պետական կառույցների կողմից, որովհետև պետությունը այն մեխանիզմներով, որոնք ճնշող են, մարդու իրավունքները սահմանափակող են, շատ հաճախ գրոհում է, իսկ մարդու իրավունքների պաշտպանը ընդհանրապես իր սահմանադրական երաշխիքներով ստացել է այդ հնարավորությունն ու մանդատը պաշտպանելու մարդկանց իրավունքները տարբեր տիպի ոտնձգություններից, հատկապես բնականաբար, ինչպես նշեցի, պետական մարմինների կողմից։ Իրականում մարդու իրավունքների պաշտպանը անկախ և անփոխարինելի պաշտոնատար անձ է, որն իրականացնում է պետական և տեղական ինքնակառավարման մարմինների պաշտոնատար անձանց կողմից մարդու խախտված իրավունքների և ազատությունների պաշտպանությունը։ Եվ այդ պաշտպանության շրջանակներում նա նաև անձեռնամխելիություն ունի և մարդու իրավունքների պաշտպանի վերաբերյալ օրենքը ինքնին սահմանադրական օրենք է, այն 7 հիմնական օրենքներից, որոնք կոչվում են սահմանադրական օրենքներ և հղում են կատարում սահմանադրությանը և սահմանադրությամբ պաշտպանված է։ Ուստի սահմանադրության այդ պաշտպանված երաշխիքը գալիս է նրանից, որ մեր պետությունը որոշել է և ցանկանում է, և ժողովուրդը ևս ցանկանում է լինել ժողովրդավարական պետություն, և մարդու իրավունքների պաշտպանությունը այդ ծիրում հանգուցակարային և առանցքային երևույթ է։ Պաշտպանն իրավունք ունի որպես այդպիսին իր մանդատով ներկա գտնվել կառավարության նիստերին, ազգային ժողովի տարբեր նիստերի, ելույթ ունենալ տարբեր մարմիններում, այսպես ասած, որոնք վերաբերում են մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների մասին հարցերին, օրինակ ազգային ժողովի տարբեր հանձնաժողովներում, այսինքն այդ մանդատը անփոխարինելի մանդատ է, որևէ հասարակական կազմակերպություն, որևէ հասարակական կառույց չի կարող ունենալ այդքան լիազ հնարավորություններ և այդքան հնարավորություններ պաշտպանելու, միջամտելու, կանխարգելելու, որտեղ սա նաև կանխարգելման ազգային մեխանիզմ է, այդքան մեծ մանդատ ունենալ, որպեսզի կարողանալ պաշտպանել մարդու իրավունքները։ Շատ հաճախ իհարկե մեր երկրում եղել են անհանգստություններ, որ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը իր մանդատի շրջանակներում չի կատարում բավարար գործառույթները, բայց այնուամենայնիվ այդ մանդատը այնպիսին է, որ նույնիսկ այն մարդիկ, որոնք այդքան էլ չեն համապատասխանել մարդու իրավունքի պաշտպանի կոչմանը, ստիպված են եղել հարմարվել այդ մանդատին, և դուք հիշում եք մարտի 1-ից հետո նույն Արմեն Հարությունյանի
սկանդալային հրապարակումները և զեկույցները, որի շրջանակներում պետական տարբեր պաշտոնյաներ նրան նույնիսկ համարեցին խոտան այսպիսի կադր։ Եվ դա ինքնին արդեն մեզ թույլ է տալիս մտածել, որ ինքնին ինստիտուտն է մարդկանց դարձնում ավելի զգայուն մարդու իրավունքների պաշտպանության խնդիրներին, որովհետև դա ամրագրված է օրենքով, և այդ օրենսդրական պարտավորությունները չկատարելու պարագայում մարդու իրավունքների պաշտպանը ուղղակի իր գործառույթները չի կատարում։ Էնպես է դա ամրագրված։ Ուստի այդ սահմանադրական ամրագրված նորմերի փոփոխությունը և անկախության փոփոխությունը ես ուղիղ սպառնալիք եմ համարում մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտին։ Այո, կարող է պատահել, որ և այդպես էլ միշտ պատահել է, որ պետական տարբեր մարմիններում ամրագրված մարդիկ, դա կլինի նախագահը, վարչապետը, ազգային ժողովի ղեկավարությունը, անհարմարություն զգան մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքի, ուստի նաև մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքում ամրագրված է, որ իրավունք չունեն անգամ այդ պարագայում հետապնդումների ենթարկել անհատապես մարդու իրավունքների պաշտպանին։ Բայց այս դեպքում նրանք գնում են օրենսդրական փոփոխության ճանապարհով, որը վտանգի է ենթարկել ոչ թե այս դեպքում միայն անձին, այլև ամբողջ ինստիտուտը, իրենք կգնան, իսկ ինստիտուտի վերաբերյալ փոփոխությունները, օրենսդրական փոփոխությունները կմնան և կթուլացնեն այդ ինստիտուտը։ Մեր հիմնական խնդիրը այդ ինստիտուտի ամրապնդումն է, ընդլայնումն է և նրա երաշխիքների և գործունեության շրջանակի ընդլայնումը։ Մենք շատ լավ տեսանք, թե ինչպես այս 44-օրյա պատերազմի ընթացքում և հետպատերազմյան ժամանակահատվածում մարդու իրավունքների պաշտպանի գործունեությունը որքան կարևոր էր, որքան նաև հանրային տարբեր իրավիճակներ հանգուցալուծելու, կանխարգելելու, տեղեկատվություն տրամադրելու, միջազգային կառույցներին մարդու իրավունքների հսկայական ծավալի խախտումների վերաբերյալ տեղեկատվություն տրամադրելու համար ինչքան կարևոր է, և այդ մանդատը ոչ թե պետք է սեղմել, փոքրացնել, հարմարեցնել տարբեր պետական կառույցների և պետական գործիչների պատկերացումներին և նրանց անհարմարություն չպատճառի, այլ հենց այդ կառույցները համար է, որ անհարմարություն պատճառի պետական տարբեր մարմիններին, նրանց մարդու իրավունքների վերաբերյալ խախտումները ցուցադրի և նաև պաշտպանի այն պետական մարմիններում և կառույցներում ընդգրկված անձանց, որոնց հանդեպ կատարվել է իրավախախտումները, որովհետև մարդու իրավունքների պաշտպանին կարող են դիմել նաև նախկին պաշտոնյաներ կամ այն պաշտոնյաները, որոնց հանդեպ պետական տարբեր մարմիններում տեղի են ունեցել իրավախախտումներ և նրանց իրավունքի վերականգնումը ևս այդ մանդատի շրջանակներում է։ Ուստի, որպեսզի շատ ամբողջը ես չխոսեմ, նաև իմ շատ սիրելի գործընկերներին հնարավորություն տամ այս խնդրի վերաբերյալ արտահայտվելու, ուզում եմ հստակորեն մենք նշենք, որ այո, մշտապես մարդու իրավունքների պաշտպանը հայտնվում է մյուս պետական կառույցների այսպես անհարմարության և նրանց հարձակումների թիրախում, որովհետև նա իր մանդատով անհարմարություն պիտի պատճառի այդ կառույցներին, այդ անձանց, որոնք փորձում են և սահմանափակել մարդու իրավունքների շրջանակը և չեն ուզում լսել իրենց ոչ հաջո այսպիսի մոտեցումներ, որոնք պետք է իր մանդատի շրջանակներում պարտավոր է ներկայացնել մարդու իրավունքների պաշտպանը։ Տիկին Հովանեսյան հետաքրքիր դիտարկում էր այն, որ այո, անկախ անձանցից, օմբուդսմենի անձից, մարդու իրավունքի պաշտպանի ինստիտուտը ինքը պարտավորեցրել է պաշտոնյային անձին ենթարկվել այն սկզբունքներին, որոնք ինքը առաջացրում է, և եթե այսպես հիշենք նախկին օմբուդսմեններին և Տիկին Լարիսա Ալավերդյանից էին դժգոհ իշխանությունները, և ինչպես նկատեցիք մարտի 1-ի իրադարձությունից հետո նախագահ Քոչարյանը նշեց, որ ամենահաջո անհաջող կադրերից մեկը հենց մարդու իրավունքների պաշտպանի անձն է, նաև Կարեն Անդրեասյանի հայտնի զեկույցը հիշենք, երբ նա ըստ դատական համակարգի վերաբերյալ ամբողջ դատական համակարգի կոռումպացվածությունը բոլոր օղակները մինչև ընդհուպ նախագահ, բայց անգամ այդ դեպքերում, երբ ղեկավարները դժգոհ էին օմբուդսմենի աշխատանքից, նման փոփոխության կարծես թե ինստիտուտի հանդեպ նման այս բառը օգտագործենք ոտնձգությունը ստերության չէին հանդգնում անել,
2018-ի հեղափոխությունից հետո շատ անակնկալ է իշխանությունների նման վերաբերմունքը այս ինստիտուտի հանդեպ։ Տիկին Ալեքսանյան 20-ականների դեպի դիսկուրսում էր լսել։ Ես կուզենայի հիշեցնել, որ որքան ես հիշում եմ, օրենսդրական նույնիսկ սահմանափակումներ արեցին կամ Արմեն Սարգսյանի կամ Կարեն Անդրեասյանի, առանց հայտել այդքան լան չի օմբուդսմենի գործառույթները, օրինակ միջամտությունը, դատական գործերին եւ այլն բողոքները շատ են լինում։ Եվ այո, շատ ճիշտ եք վերնագրել, որ ավանդույթները շարունակվում են։ Ես գիտեք ինչ կուզենայի ընդգծել, որ ոչ թե թիրախավորվել է օմբուդսմենը, այլ թիրախավորվել են անպաշտպան մարդիկ։ Եթե նա սահմանափակում է աշխատանքի հնարավորությունը օմբուդսմենի, ուրեմն սահմանափակվում են այն անձանց իրավունքները, ովքեր այսօր անօգնական, անպաշտպան, առանց պետության ապրում եւ գոյատևում են։ Դուք չեք պատկերացնի, ինչ հոսք է, օրինակ, մեր գրասենյակ, ինչքան զանգեր եմ ես տանում։ Ես ինքս գնում եմ այցելությունների այդ ընտանիքներին, որոնք կարոտ են մի վերաբերմունքի, մի խոսքի, մի պատասխանի, որ իրենց որդիները որտեղ են զոհվել, թե ինչպես են այդ ծնողները միայնակ գնում, որոնում իրենց զավակներին, կամ ինչպես են ադրբեջանցիների հետ պայմանավորվում, որ գտնեն իրենց զավակներին, ու այս կառավարությունը, որը ամբողջությամբ անգործության է մատնված, սահմանափակում է օմբուդսմենի, ասենք, գրասենյակի աշխատանքները։ Ես հիմա ինչ այնքան շատ են դիմում օմբուդսմենին, դե պարզ է, ինչպես Զարուհինի մեն ասաց, որ պատերազմի ժամանակ եւ այլն շատ ակտիվ էր աշխատում։ Եվ գիտեք, շատ արագ նա հեղինակություն ձեռք բերեց Արման Թաթոյանը, եւ մարդիկ վստահություն ամենակարևորը, եւ մարդիկ դիմում են, եւ շատերը, օրինակ, մեզ մոտ որ գալիս են, ես միշտ ողորթում եմ օգուտմենի գրասենյակ հաշվի առնելով այդ հնարավորությունները, եւ բոլորի հիմնականում մեծ մասամբ գնում են եւ բավականին օպերատիվ աշխատում են։ Այս ուղղակի հետ պատերազմյան շրջանում սահմանափակել օմբուդսմենի գրասենյակի աշխատանքները, այս նշանակում այս կառավարությունը մեկ մարդու մասին անգամ մտածել չի կարող։ Ես այդպես եմ գնահատում։ Ուրեմն կառավարությունը թող կրճատի, որ մամուլում տեսնում ենք ամեն օր հրապարակված իր ցոփ ու շվայ ծախսերը, մեկ զամբյուղի համար 94,000 չգիտեմ էլ մեկ, թող ինքը դրանով զբաղվի եւ օմբուդսմենի գրասենյակին ուրեմն հանգիստ թողնի։ Գիտեք ինչ, մենք իրավապաշտպաններս թիրախավորվել ենք, ես հատկապես, գիտեք, ինձ մի արշավ էին սկսել իմ դեն դատարանը, դեմ ասենք այդ սորոսական բանի պատմությունների ֆոն։ Օմբուդսմենը մեզ չի պաշտպանել, օմբուդսմենը ոչ մի հրապարակային խոսք չի ասել, որ իրավապաշտպանները թիրախավորված են եւ այլ, մենք իրան դա ասել ենք, որ նա ասենք եւ էլի հարցեր կան, որ մենք համաձայն չենք եւ մեկի քննադատում ենք օմբուդսմենին, բայց մենք չենք կարող հաշվի առնել այս իրողությունը, թե ինչ է կատարվում հիմա ու մարդիկ չգիտեն ում դիմեն, ու լավա, որ այդ օմբուդսմենը կա, այդ գրասենյակը կա, որ նրանք այնտեղ դիմում են։ Գիտեք, ծնողները, որոնք 2-3 անգամ հանդիպել են Փաշինյանի հետ, իրենք ասում են, ոչ մի լուր, այսինքն այդ հանդիպումները ինքնանպատակա չի մասկան, այսինքն, բայց ոչ մի օգտակար ելք այդ հանդիպումներից չկա։ Չեք պատկերացնի, ես վերջերս եմ իմացել շատ շատ ողբերգական այդ պատմությունը, այդ 76, այդ մի ամբողջ վաշտ, որ ինձ սխալ են դարել, եւ այդ վաշտը հայտնվել է ադրբեջանցիների գրաված տարածքում եւ գնդակահարվել են այդ 76 զինվորները, որոնք առանց հրամանատարի էին գնում եւ առանց, չգիտեմ, այնտեղ հրամանը ուրիշ ա եղել, տարբեր, մի խոսքով սա ես որ չի իմացա, եւ 2 ամիս ծնողները կարծում են իրենց զավակները անհայտ կորած են, նրանց 2 ամիս հետո ասեցին, որ ձեր զավակները սպանվել են, ասենք, եւ նրանցից օրինակ 6-ը չեն հայտնաբերել իրենց զավակներին, հասկանում եք, եւ այդ ծնողները 3 անգամ հանդիպում են վարչապետի հետ, ոչ մի օգտակար արդյունք այդ հանդիպումից հետո, եւ էլի իրենք շարունակում են, եւ իր գնալ հերթով գտնել են մեկին, այն մյուսին, եւ չգիտեմ, ոչ մի տեսադաշտում չկա, օրինակ քրեական գործ կա հարուցված,
Բայց ոչ մի մեղադրյալ չկա, ներ գրաված, այսպես ասած, որ դա մի արտառոց, արտառոց ասենք երևույթ է, նա ինքը պիտի խոսել, պիտի աներ, չի, իսկ հիմա այդ մարդիկ դիմում են, ինչու ես սահմանափակում, բա ուր գնան այդ մարդիկ, ինչ պիտի ան, դու ես ստեղծել եք այս իրավիճակը, միատի չեք ուզում մարդկանց օգնել։ Ես այսքանը ես կտրականապես դեմ եմ սահմանափակելու եւ գիտեք լսեցի երեք նաեւ որ այդ մեքենաները որ դեռ հունվար ամսին ուզում էին նույնիսկ 8-11-ից 8 մեքենա պատկերացրեք ծաղրում են այսինքն դուք չարաշահում եք ձեր իշխանությունը դուք ինչ եք անում մի հատ մեզ պատմեք տեսնենք դուք ինչ եք անում որ մենք էլ ուրեմն իմանանք այս մեկը չի անում օմբուդսմենը չի անում մենք առաջարկել ենք մեր օգնությունն էլ որպես դաշտում պրոֆեսիոնալ հասկացող ոլորտը տիրապետող բայց ինչ պիտի աշխատեն չէ որ քեզ էլ ներգրավեն որ դու իրենց հետ աշխատես ուզում ես օգնած լինես բայց մենք ավելի լավա մնանք մարդկանց կողքին մարդկանց հետ եւ օմբուդսմենն էլ է մարդկանց հետ հիմա ինքը ես շատ եմ կարևորում այս ժամանակահատվածը եւ թող չգիտեմ սա առաջնային հարցերն է որով հիմա իրենք զբաղվում են Շնորհակալություն Տիկին Կարապետյան ձեր կարծիքով կառավարության վերաբերմունքը ՄԻՊ-ի հանդեպ ինչով է պայմանավորված գումարներ տնտեսել ՄԻՊ-ի գրասենյակի հաշվին որքանը վարձահացված եք համարում հատկապես այս փուլում Իրականում ես խորհուրդ կտայի որ նախ պարոն Թադեյանը շատ այնպես չոգեշնչվեր այս սատարումից որովհետև մեզ մոտ ընդունված է բանանել, հա, ֆետիշացնել ինչ որ մեկին, հետո էլ տենց բարձր ամբիոնից շատ ծանր տապալվում են։ Հանկարծ չոգևորվի շատ, որովհետև իրականում այնպես չի, որ պարոն Թաթոյանը եւ այդ կառույցը աշխատել են փայլուն, փառահեղ այն ժամանակներում, երբ որ դրա կարիքը իսկապես եղել է։ Ես բազմաթիվ օրինակներ կարող եմ բերել, որտեղ որ իրենք որևէ կերպ չեն աշխատել եւ այդ իրանց ստատուսում չեն եղել եւ էլի մարդկանց մասին է խոսքը գնացել։ Բայց այն որ պատերազմի հատկապես պատերազմի օրերին եւ պատերազմից հետո կատարվել է մեծ աշխատանք, դա փաստ է։ Դա որևէ մեկս կարծում եմ չենք կարող հերքել։ Այն որ միջազգային հարթակներում այն ինչ որ պիտի անել պետությունը շատ դեպքերում ու չարեց իր տարբեր մարմիններով անում էր այդ թվում նաև օմբուդսմենի գրասենյակը դա էլ ապաստ։ Այսինքն պետության ներկայացումը տարբեր հարթակներում ծածկվեց հենց օմբուդսմենի զեկույցներով, հետազոտություններով եւ մնացած բոլոր աշխատանքներով։ Ինչու են ուզում կրճատել, որովհետեւ նախ իրանցից է պետք հարցնել, որտեղ անկեղծ ասած այս իշխանությունների բազմաթիվ գործողությունների մեջ ես տրամաբանություն այն ինչ որ մեզ հասու տրամաբանությունը մենք այդտեղ չենք տեղավորվում, այսինքն լոգիկայի, անալիտիկայի մեջ ինքը չի տեղավորվում։ Ինձ թվում է ուղղակի երկու խնդիր են լուծել, նախ զուտ մեխանիկական հաշվարկ են արել, որ ասում ասստեղից հանում ենք, ստեղ գումարում ենք։ Ոչ մեկ չի մտածել, թե ինչ հետևանք ու ինչ արդյունք ա ունենալու մարդու իրավունքների, ոչ թե Թաթոյանի, ասում ա դա Թաթոյանի անձնական օգտագործման գրասենյակը չի, ասում եկի համակերպեք այդ մտքի հետ։ Դա ինստիտուտ ա, դա պետական ինստիտուտ ա, որը կոչված ա պաշտպանելու մարդու իրավունքները, հետևաբար եւ ժողովրդավարությունը եւ արդարությունը եւ արդարդացությունը եւ մնացած անվտանգությունը եւ հետո ավելի բարձր մինչեւ սուվերենություն։ Սա այն հիմնակարիքներից մեկն ա, որը դրված ա հենց այդ բոլոր կարևոր գաղափարների հիմքում։ Հիմա որ կրճատում են զուտ մեխանիկական, ստեղ պլյուս ենք դնում, ստեղ մինուս ենք դնում, հետևանքը լինում ա սա, նաեւ եւ ուշադրություն դարձած կնեք վստահեմ, որ սկսել են արդեն միջազգային կառույցները դրա վերաբերյալ անհանգստություն արտահայտել։ Եվ սա վստահաբար բերելու է Հայաստանի վարկանիշի անկմանը և չափանիշներով և ասում են ինդիկատորներով բոլոր իմաստներով մենք ունենալու ենք անկում, եթե հանկարծ ու մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի անկախությունը դրվի կասկածի տակ։ Սա, գիտեք, շատ հարմար մեխանիզմ է, որ դու ասում ես ես որպես կառավարություն, որպես իշխանություն ու իմ ազգային ժողովը, այն պայմաններով, որ չեմ պատրաստում ընտրական օրենսգիրքը փոխել ու ենթադրաբար նույն մեխանիզմով են գնալու, այսինքն մեծամասնություն է իշխող, որոշելու է ամբուդսմենին փող տալու է, թե չէ։ Խելոք կմնաս, կտան, խելոք չես մնա, չենք տա։ Այդ սկզբունքով աշխատել։ Իսկ մարդու իրավունքների պաշտպանը իրականում պետք է իրան խելոք չպահի։ Մարդու իրավունքների պաշտպանը պետք է խոսի, շատ ճիշտ ասես Տիկին Հովանեսյանը, երբ որ ասում էր, որ
Այո, ինքը պետքա դիսկոմֆորտ առաջացնի իշխանությունների մոտ։ Եթե ինքը տոտալ կոմֆորտ առաջացնում իշխանությունների համար, ինքը չի աշխատում, նշանակում է ինքը չի աշխատում։ Իրա ֆունկցիան դիսկոմֆորտ առաջացնելն է, լավ իմաստով դիսկոմֆորտ առաջացնելն է, խնդիրների մասին խոսալն է, խնդիրները բարձրաձայնելն է, խնդիրները ցույց տալն է, նաև լուծումներ պահանջելն է։ Այն ինչ որ մենք որպես քաղաք հասարակություն այդ ֆունկցիաները իրականում չունենք, մենք այդ գործի կակազմը չունենք։ Հատկին Ալեքսանդրյան ասեց, որ շատ դեպքերում իրենք ուղարկում են մարդու իրանքների գրասենյակի։ Այո, մենք էլ ենք ստիպված լինում շատ դեպքերում դիմել մարդու իրանքների պաշտպանի գրասենյակին, որովհետև այդքան ֆունկցիա ինչքան ունի լծակներ ու լիազորություններ սահմանադրությամբ օժտված, ինչքան ունի ՄԻՊ-ը, չունենք ոչ մեկս։ Հա, անգամ մեր կոալիցիաները չունեն այդքան լիազորություն, այսինքն բոլորս իրար հետ միանանք, մենք չունենք այդ լիազորությունները։ Հետևաբար այս ինստիտուտին պահել, պաշտպանել, իրա անկախությունը, ամենակարևորը իրա անկախությունը պահպանելը, որտեղ մենք ամեն հաջորդ օմբուդսմեն ավելի զարգացած հիմքի վրա է եկել, հա, բոլոր դժվարություններով հանդերձ, իմ բոլոր դժգոհություններով հանդերձ, պետքա փաստել, որ ամեն հաջորդ նախորդ օմբուդսմեն ստեղծել է մի քար ավելա դրել այդ ինստիտուտի կայացման վրա, եւ ամեն հաջորդը եկել է մի լեվել ավելի բարձրի վրա։ Եվ մենք ինչ որ ժամանակ հետո, այո, պիտի ունենանք եւ ունենալու ենք նորմալ աշխատող այդ համակարգը, բայց այս պայմաններում, երբ որ դնում են կախվածության մեջ, ստացվում է, որ բարի կամքից է, հա, ասենք վարչապետի կապչունյում մասին ախոսքը, վարչապետի եւ ազգային կառավարության եւ ազգային ժողովի բարի կամքից է լինել դրսեւորումից ելնելու, թե այս ինչ պետք է աշխատի, թե պետք է չաշխատի։ Իսկապես հատկապես պատերազմից հետո, հատկապես ներքաղաքական այսպիսի լարվածության պայմաններում, հատկապես այն բոլոր դժվարությունները, որոնք կոմպլեքսի մենք ունենք այսօր, օմբուդսմենի գրասենյակին ձեռք տալը, որևէ կերպով այդ ինստիտուտին ձեռք տալը, դա նշանակում է ճակատագրական սխալ, հա։ Պետք է խորտան, որ չկորցնեն, հա, կոնտրոլը չկորցնեն, չդնեն զուտ տեխնիկապես հաշվարկներ անեն, որովհետև այդ տեխնիկական հաշվարկները դրելու են մեր տապալման, որպես ժողովրդավար պետություն, դեպի ժողովրդավարություն գնացող պետություն։ Ստեղ են ասել, խելքներ գլուխներ հավաքեք, նստեք, սկսեք հասկանալ, թե ինչ եք անում առհասարակ։ Մինչև այս պահը ինչ արել են, կարծես թե դենց շատ բարեհաջող մարսել են, բայց այս իշխանությունները պետք է հասկանան, տեղեր կա, որտեղ այլևս դիմանալու, լռելու, հանդուրժելու, այլ տեղ ու դաթար չկա, հա, խելքները գլուխները հավաքեն, սկսեն հասկանալ, թե ինչ են անում։ Այս պետությունը իրանց չեն տվել վայելելու, չգիտեմ, անհասկանալի իրենց նպատակահարմարությամբ օգտագործելու ու իրենց, չգիտեմ, նպատակներին, անհասկանալի նպատակներին ձգտելու համար։ Այս պետությունը իրանց տվել են դեպի ժողովրդավարություն արագ տեմպերով գնալու համար, ոչ թե արագ տեմպերով հետընթաց ապահովելու համար։ Բայց միևնույն ժամանակ ասեմ, պարոն Թաթյանը շատ ոգեշնչվի, որովհետև դա իր անձի պաշտպանության մասին չի խոսքը գնում, որտեղ ինքը թե նախկինում, թե հիմա էլ պարբերաբար ունենում է բաց թողումներ, որոնք որ քան է ներելի չեն որպես օմբուդսմենի, ոչ որպես մարդ։ Շնորհակալություն։ Զարուհին, ՄԻՊ ինստիտուտի հեղինակությունը ինքնուրույնությունը սահմանելու, իրավունքների նվազեցնելու կառավարության ցանկությունը ինչ վտանգներ ունի, ինչ հետևանքներ կարող է ունենալ, արդեն նշվեց միջազգային կազմակերպությունների բացասական արձագանքի մասին։ Դե տեսեք, եթե մենք դիտարկում ենք մարդու իրավունքների պաշտպանի մանդատը ընդհանրապես, ապա պաշտպանը հանդիսանում է, օրինակ, խոշտանգումների եւ այլ դաժան անմարդկային կամ արժանապատվություն նվաստացնող վերաբերմունքի կամ պատժի դեմ կոնվենցիայի կամատիր արձանագրությամբ սահմանված կանխարգելման անկախ ազգային մեխանիզմ։ Հենց պաշտպանի գրասենյակն է այդ մեխանիզմը մեր երկրում։ Հաստատիորեն այդ միջազգային կոնվենցիան, որին միացած են բազմաթիվ երկրներ, մեր երկրում այդ կանխարգելման անկախ ազգային մեխանիզմը հենց պաշտպանն է։ Ուստի միջազգային կառույցները չեն կարող անտարբեր դիտարկել այն բոլոր գործառույթների սահմանափակմանը, որը մենք տեսնում ենք այսօր, որը կարող է
իրագործվել պաշտպանի ինստիտուտի նկատմամբ։ Ինչ վերաբերվում է երկրի ներսում տեղի ունեցող իրավիճակին, ապա պաշտպանը այն կառույցն է, այն իր անձով պայմանավորված չի, այո, հենց այդ կառույցն է, անկախ նրանից ով կլինի, կլինի Արման Թաթոյանը, կլինի Կարեն Անդրեսյանը, թե նրա նախորդները, նաև Լարիսա Ալավերդյանը, այս դեպքում պաշտպանը այն ինստիտուտն է, որը անշեղորեն պետք է պահպանի իր չեզոքությունը եւ այստեղ մշտապես տարբեր կուսակցական խմբավորումներ, որոնք գալիս են իշխանության, իրենց վատ են զգում դրանից, որ պաշտպանը պետք է պահպանի իր չեզոքությունը եւ չտարայի որևէ խմբային շահի։ Եվ ուստի այդ անհարմարության սասանումը, այսինքն նրա լիազորությունների սահմանափակումը, նրա հանդեպ որոշակի ճնշման մեխանիզմների իրականացումը, որը ի դեպ միայն այս օրենսդրական շրջանակներում չի կատարվել, դեռևս ամբողջ պատերազմի ընթացքում ֆեյքերի մի մեծ հարձակում կար նույն Արման Թաթոյանի դեմ, որովհետև մենք տեսնում ենք նաև մեր երկրի ներսում այն կառույցները, որոնք սկսում են առանձնանալ, ավելի լավ աշխատել, քան օրինակ կառավարությունն է, միանգամից ոչ առողջ խանդ է առաջացնում եւ այդ հեղինակությունը փորձում են ինչ որ կերպ նվազեցնել, սասանել կամ այդ անձին հնարավորինս փոքրացնել նրա շրջանակները, հնարավորությունները եւ այստեղ եւս կա այդ վտանգը, որ ներքին դաշտում մարդու իրավունքների պաշտպանը իր այդ չեզոքության դիրքերից հնարավորություն չի ունենա միջամտել տարբեր տիպի բարթագույն մարդու իրավունքների խախտման խնդիրներին, իսկ դրանք այսօր ծավալով շատ մեծ են թվում, էր թե անգամ միջազգային կառույցներից երբեմն ես լսել եմ այսպիսի արձագանք, բա որ դուք հեղափոխություն արեցիք, հիմա ինչով եք զբաղվելու, ավելի շատ խնդիրներով ենք զբաղվելու, որտեղ մարդու իրավունքների պաշտպանությունը դա այն անընդհատ մեծացող ծավալի խախտումներն են, որոնք հենց պետությունն է իրականացնում, եւ լեգիտիմ իշխանությունը էլ ավելի վտանգավոր է, որտեղ նա իր ձեռքերը էլ ավելի ազատ է զգում եւ համարում է, որ խնդրում ընդհատելու համար հատկապես որ վիճակագրություն կա, որ հեղափոխությունից հետո դիմումները կրկնակի ավելացել են։ Այո, նախ առաջինը, որ մարդիկ սկսել են որոշակիորեն վստահություն զգալ պետության հանդեպ, որ իրենց խնդիրները կլուծվեն, առաջինը դա, որ մեծանում է դիմումների քանակը։ Երկրորդը այն, որ մարդիկ ունեցել են խախտված իրավունքներ, որոնք հույս են ունեցել, որ հեղափոխությունից հետո կլուծվեն, եւ այդպես էլ չեն լուծվել։ Ցավոք սրտի, դա եւ արդարադատության համակարգում իրականացվող եւ տնտեսական համակարգում իրականացված տարբեր չարաշահումներն ու ոտնձգություններն են մարդու իրավունքների նկատմամբ, որոնք ցավոք սրտի այս գրեթե 3 տարվա ընթացքում արդեն չլուծվեցին, եւ ամբողջ այդ ծանրությունը նաեւ գնում է դեպի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, որտեղ մենք ունենք փլուզված հույսերի մի մեծ ծավալ, եւ այդ փլուզված հույսերի ծավալը ամբողջովին մարդու իրավունքների գրասենյակի ուսերին ծանրանալով նաեւ մեծ պատասխանատվություն է առաջացնում այդ ինստիտուտի գործունեության համար, որպեսզի նա փորձի ցույց տալ թե նախկին, թե ներկա, թե ապագա նաև կանխարգելման մեխանիզմը, որ ինչ ռիսկեր է պարունակում այս կամ այն նախագիծը, այս կամ այն օրենսդրական փոփոխությունը, օրինակ սահմանադրական դատարանի շուրջ ծավալված այդ ամբողջ կրկեսը, որը տեղի ունեցավ, ինչ ռիսկեր է պարունակում այսօր, նույնիսկ երբ սահմանադրական դատարանը դիմում նախագահը, մարդկանց մոտ ծիծաղ է առաջացնում, որ արդյոք կարելի է վստահել այն դատարանին, որի շուրջ այսքան ապօրինություններ կատարվեցին կամ այսքան անիմաստ գործառույթներ իրականացվեցին եւ նաեւ սահմանադրական երաշխիքներից դուրս անկախության այդ մարմնի։ Ուստի ես ուզում եմ ասել, որ այս մոտեցումները թե միջազգային հեղինակության տեսանկյունից մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հանդեպ, եւ թե երկրի ժողովրդավարականացման ճանապարհին, ես չէի ասի, որ սա 100% ժողովրդավարություն է, այլ ժողովրդավարականացման ճանապարհին, եվս մեկ խոչընդոտ է հանդիսանալու, որպեսի մենք դիտարկվենք որպես անկախ, ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական պետություն, եւ դա ես կարծում եմ շատ խորը մտորելու տեղիք պիտի տա
այսօրվա իշխանության ռեկոստանցնած անձանց համար, որտեղ նրանք գնացող են ի վերջո, մնայուն են ինստիտուտները, եւ եթե մենք պետական ինստիտուտները ամեն գնով քանդում ենք եւ մեզնից հետո թողում ենք փլատակներ, մենք կարող է նույնիսկ կանգնենք պետության չգոյության առջեւ, որտեղ մարդու իրավունքների պաշտպանությունը պետության իմունիտետի, պետության դիմադրողականության հիմնական ողնաշարն է։ Երբ իշխանությունների մասին ասում եք, նրանք գնացող են ի վերջո, մի փոքր դադարենք դա, որովհետև որևէ իշխանություն այնքան դժվարությամբ է ի վերջո գնում վկան գործող իշխանությունը, Տիկին Ալեքսանդրովնա, նույնիսկ կրակող իշխանություններն են գնացել, այնպես որ որևէ մեկը հույս չունենա, որ կմնա երկար։ Ամեն դեպքում սահմանափակելով մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի լիազորությունները, պետությունը այդ կեր սահմանափակում է իր քաղաքացիների իրավունքների պաշտպանությունը ըստ էության։ Կա որևէ լծակ ունենք քաղաքացիներից որևէ լծակ պետությանը կառավարությանը թույլ չտալու ոչ զգուշություն իրականացնել մեր իրավունքների հանդեպ հերթական անգամ։ Դե գիտեք, կառավարությունը, պետությունը ինքը պետք է մտածի, թե ինչպես է գահավիժում իր հեղինակությունը նախ եւ ինչ վիճակում է այս պատերազմից հետո այդ հեղինակության հարցը, հա, որը իրենց համար շատ կարեւոր է, բայց ամեն դեպքում չի անում քայլեր, որոնք պետք է նպաստեն։ Այստեղ իրոք այս երկրում զոմբիներ չեն ապրում, տներ են, այստեղ մարդիկ են ապրում։ Ի դեպ ասեմ, որ կառավարության մտքով է չի անցնում, որ այս երկրում խելոք, խելացի մարդիկ են ապրում, եթե նույնիսկ եթե գրագետ չեն, բայց ինտուիցիա ունեն եւ բնական զգացողություններ ունեն եւ այլն, այսինքն այս ժողովուրդը այն ժողովուրդն է, որ շատ լավ զգում է այդ ամեն ինչը, եւ այնպես որ եթե ինքը պետք է կառավարությունը պետք է շարունակի սահմանափակել, այս դեպքում ես կարծում եմ բողոքը ավելի է շատանալու, ես չգիտեմ լծակներ, բայց միանշանակ միջազգային կազմակերպությունները հաշվի են առնում նաև մեր կարծիքները, հասկանում եք, նրանք միշտ հարցնում են տեսակետները եւ նրանք շատ լավ ծանոթանում են մթնոլորտին եւ տեսնում են, թե ինչպես է միտումնավոր, ասենք, իր, ես չգիտեմ, ցանկությամբ ուզում սահմանափակել ընդամենը իր հարցերը, չգիտեմ, անձնական կամ ոչ անձնական։ Եվ այս ամեն ինչը ի վնաս երկրին է, իհարկե, առաջին հերթին երկրին է եւ երկրորդ հերթին էլ ժողովրդավար, այսպես ասած, վարչապետին հեղինակությանն է, եւ մարդիկ ես չեմ կարծում, որ հիմա կլռեն, չէ՞ պատկերացնի, ինչքեն, ինչքան կուտակված է նրանց մեջ, եւ որդի կորցնեն, եւ որդին վիրավոր լինի, եւ որդին գերության մեջ լինի, եւ մի հատ էլ դու չթողնես, որ այս մարդը իրացնի իր իրավունքները։ Դա առաջին հերթին այդ քաղաքացու իրավունքի սահմանափակումն է սա, ոչ թե օմբուդսմենի։ Օմբուդսմեններն էլ են գնում, ինչպես Զարուհին ասեց, իշխանությունները, նույնիսկ կրակող, նրանք էլ են գնում։ Եվ ես պետք է ասեմ, որ մեր այսինքն այդ մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը բավականին կայացած է, ասենք, արդեն ասի չեմ ուզում կրկնվեմ, որ ես տեսել եմ, ինչպես էր Արմեն Հարությունյանը մարտի 1-ին աշխատում, վազելով, նա բոլոր ոստիկանական բաժանմունքները հասցնում էր գնալ մարդկանց ընդդեղից, այդ խոշտանգումներից, այդ բռնություններից փրկել, կամ միշտ Կարենը, կամ չգիտեմ, հիմա այս դա մի կառույց է, որտեղ հնարավոր չի չաշխատել, գիտեք, այնտեղ մարդիկ, որ գնում են այդ բողոքներով, իրենց խնդիրներով, եթե մարդ չես, մարդ կդառնաս։ Իրոք այդպես է։ Ու լավ կլիներ, որ այդ մարդ դառնալ մեր հիմա, ասենք, մարդու խնդիր է առաջին հերթին, եւ բոլորը պետք է լինեն մարդ, ինչպես Դաստայևսկին է ասում, եղիր մարդ մարդկանց մեջ, մնա մարդ տառապանքի մեջ, ասինքն ինչ որ չարաշահել լիազորությունները, ուզեն փակեն օմբուդսմենի լիազոր սահմանափակեն, թույլ տան, թույլ չտան, այս ամեն ինչը չի հանգեցնի իշխանության օգտին, չի լինի սա, էլի, ես ուրիշ լծակներ չկան, բայց ասենք այդ դեպքում, երբ որ մեզ հարց կտա որևէ միջազգային կազմակերպություն, ինչ կարծիք ունեք դուք այս մասին, պետք է ասեք, որ իշխանությունը հիմա հետապնդում չի, ասենք հետապնդում է, կարող ենք մի քիչ չափազանցնել, եթե տեսնենք դա վնասում է իրոք։ Ես չեմ ուզում Նինայի խոսքերը կրկնեմ, այնպես չի, որ մենք
օմբուդսմենի աշխատանքով եղել ենք շատ հիացած, բայց եթե մարդը աշխատում է հիմա, մենք էլ ձգտում ենք օգնել, եւ սա մեր երկրի, մեր քաղաքացիների խնդիրն է։ Ինչպես կարելի է հիմա մտածել, թե եւ գիտեք, հարցումներ կային, որ կտրուկ բարձրացել էր օմբուդսմենի հեղինակությունը, կարծեմ ավելիներ, քան կառավարության, որքան հիշում եմ, էլի այսպեսի, գուցե դա էլ է շատ տրամադրություններ առաջացնում կառավարության, ղեկավարության մոտ։ Ես հույս ունեմ, որ ամեն ինչ կհրաժարվեն այդ սահմանափակումներից։ Տիկին Կարապետյանց նշում ենք մեր խոսքում, որ մի ինստիտուտը կայացած է, ինչ եք կարծում, այդ կայացած ինստիտուտը կկարողանա իր իրավունքները պաշտպանել եւ թույլ չտալ կառավարությանը գնալ այդ ինստիտուտի իրավունքների լիազորությունների կրճատմանը։ Հարգելի տեսեն դեպքնա, երբ որ ՄԻՊ-ի իրավունքների պաշտպանության պետք է լծված լինենք մենք բոլորս, անկախ նրանից քննադատել ենք ինչ-որ առանձին հարցերով իրանից գոհ ենք եղել թե դժգոհ, այստեղ մենք բոլորս իսկապես պետք է լծված լինենք, ամբողջ հասարակությունը, հանրությունը պետք է թույլ չտա, որ այն ինստիտուտը, որը կոչված է, ինչքանով է կայացած, չկայացած, մի քիչ պակաս, մի քիչ ավել, մի քիչ գոհ, մի քիչ դժգոհ, այսօր դրա մասին չի խոսքը, եւ առ հասարակ Արման Թաթոյան որպես ղեկավար, որպես կապ չունի, կլիներ, չգիտեմ, միջև անգամ ամենա ոչ ցանկալի մարդը լիներ այդ պաշտոնում, միևնույնն է, խոսքը ինստիտուտի մասին է, ու այդ պարտավորությունը դրված է մեզանից յուրաքանչյուրի վրա, որովհետև միայն ու միայն կայացած ինստիտուտների պարագայում մենք կարող ենք համարել, որ մենք ունենք ա պետություն, մենք կարող ենք հավակնել սուվերենությանը, մենք կարող ենք հավակնել մեր անվտանգությանը, կարող ենք հավակնել դեպի ժողովրդավարություն հստակ ճանապարհով գնալուն, մնացած բոլոր պարագայ, եւ կարող ենք հավակնել նրան, որ մեզանից յուրաքանչյուրի իրավունքը պիտի պաշտպանված լինի։ Այս իշխանությունները, երբ որ գալիս էին, հավակնում էին այսպես իշխանության քայլելով կամ չքայլելով հələ գալիս էին, իրենք խոսում էին ինստիտուցիոնալ փոփոխությունների մասին, իրենք խոսում էին նրա մասին, որ երբեք ու երբեք անհատի անձի շուրջ չպիտի ձևավորվի իշխանությունը, իշխանությունը պիտի ձևավորվի եւ պետության զարգացումը ապահովելու են ինստիտուցիոնալ փոփոխությունները եւ ինստիտուտների կայացումը։ Հիմա ունենք, չունենք, մի երկու հատ ինստիտուտ ունենք, որոնց ասում եմ ամեն գնով փորձում են շարքից հանել։ Ես ուզում եմ ասել նաեւ, որ այս նույն մոտեցումը ու վերաբերմունքը գուցե, չգիտեմ, խանդի տեսարաներ, չկամենալու տեսարաներ, ինչ է։ Հայաստանի Հանրապետությունում ամենակայացած ինստիտուտներից մեկը համարվում է քաղհասարակությունը։ Ամենաբարձր վարկանիշը բոլոր հարցումներում միջազգային ներքին, չէ, ներքինը չէ, ներքինը այնքան էին հաջողացրել, որ ներքին այդքան բարձր չէ, բայց միջազգային բոլոր բաներում, ռեյտինգներում քաղհասարակությունը որպես կայացած այսպես ինստիտուտ համարում են ամենաբարձրը։ Ու այս իշխանությունը նաև սատարեց ինչ որ կերպ իրա լռությամբ, իրա անգործությամբ, իրա տենց մեզանից հեռանալու սենց բանով, օգնեց նրան, որ մեզ սկսեցին քննարկել։ Հիմա ով ունենում է մի քիչ ավարի բարձր ռեյտինգ, շատ ճիշտ ասում Տիկին Ալեքսանդրյանը, մի ասում մի խանդի տեսարան, մի ճուզողություն, մի անհասկանալի վերաբերմունք, էլի։ Ես ուզում եմ ասել, որ քաղհասարակությունը ոնց որ կայացած եղել է, դժվարություններով անցել է, իր ճիշտ ճանապարհով գնացել, ամենքն էլ շարունակելու են գնալ, իսկ իշխանությունները գնում ու գալիս են, շատ ճիշտ նշվեց։ Այս իշխանությունները պիտի հասկանան, որ իրանցից հետո պիտի մի լավ բան թողեն, հասկանում եք, մի դրական բան պիտի թողեն։ Այնպես որ մենք մտածելու բան չունենք։ Օմբուդսմենի գրասենյակին էլ բնականաբար այդ որպես ինստիտուտ, հա, մենք հնարավոր թույլ չենք տա, կարծում եմ, որ շատ շատերը կմիանան այս մտքին, այդ թվում նաև զուտ մարդիկ անգամ, ովքեր երբևէ չեն առնչվել ՄԻՊ-ի հետ, իրենք շատ լավ հասկանում ու տեսնում են այդ աշխատանքը։ Միջոց ասեմ, գիտեք, կառավարությունը, իշխանությունները, այս ովքեր որ արժանանում են մի աթոռի, մի կաբինետի, մի անձնական օգտագործման մեքենայի, լրիվ կտրվում են կյանքից։ Իրանք իսկապես պատկերացում չունեն, թե ինչքան է փոխվել թե հեղափոխությունից հետո, թե պատերազմից հետո, ինչքան է փոխվել շարքային, ինչ կոպիտ բառը, բայց շարքային Հայաստանի փողոց դուրս չեն գալի, իրանք էլ մարդկանց հետ չեն շփվում, իրանք ուղղակի հրավիրում են նրանց, ովքեր որ իրենց սատարում ջատագովում են, իրենց ամեն ասածից հետո պատրաստ են ծափահարել, բայց իրանք մնացածի հետ չեն շփվում։ Փոխվել է մարդկանց գիտակցությունը, իրանք այլևս հատկապես պատերազմից հետո սկսել են այլ կերպ գնահատել
կարևորեն պետությունը, սուվերենությունը, անվտանգությունը, իրանք չեն հասկանում այդքան բանը։ Ու իրանք չեն հասկանում, որ նաև մարդիկ ի վիճակի են այլևս գնահատականներ տան աշխատանքի, ռեալ աշխատանքի։ Իսկ այն, որ նորից պիտի ասեմ, օմբուդսմենի գրասենյակը պատերազմից հետո, պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո նաև Արցախի օմբուդսմենի գրասենյակի հետ համատեղ շատ մեծ աշխատանք արեցին, ահռելի աշխատանք։ Ես դա ասում եմ վստահաբար, որովհետև այդ ընթացքում մենք էլ ենք եղել Արցախում եւ աշխատել ենք մեր միջազգային գործընկերների հետ եւ իրենք բոլորը չափազանց բարձր են գնահատում երկու օմբուդսմենների, հատկապես երկու օմբուդսմենների համատեղ աշխատանքները, ու մարդիկ էլ են տեսնում այդ աշխատանքը, այդ աշխատանքը product է, որը տեսանելի է։ Այս ամեն ինչը մարդկանց համար ու տեսանելի է, հասկանալի է, ընկալելի է, իրանք շատ լավ են հասկանում։ Ու եթե այս իշխանությունները կարծում են, որ իրանք հետագայում նորից հավակնություն, իշխանության հավակնելու հնարավորություն են ունենում, իրանք չարաչար սխալվում են, իրանք լավ չեն պատկերացնում իրավիճակը։ Խորհուրդ կտամ մի անգամ, ասում է, այն հին հեքիաթների նման շորերը փոխ են, մակիաժ անեն, դուրս գան փողոց, հասարակ քաղաքացու հետ խոսան, ոչ թե կորտեժով գնան կանգնեն, իրանց համախոհներին կանչեն, դմդմ փո անեն ու ուրախանան, թե ինչ են, ինչքան լավ են իրանք աշխատում։ Դուրս եկեք դուրս ու խոսացեք մարդկանց հետ, դուք կհասկանաք, թե ինչքան սխալ եք դուք։ Իսկ օմբուդսմենի գրասենյակը դա մեր կայացած մեզ անհրաժեշտ օթի ջրի նման անհրաժեշտ ինստիտուտներից մեկն է, որը բնականաբար, ինչպես որ բանակին թույլ չենք տա, ինչքան են մեզ քննադատեն, ոտատակ առնեն, թույլ չենք տա, որ բանակը միևնույն ասում աշխատելու ենք այդ ուղղությամբ, բանակը ոչնչացնելու ճանապարհով գնան, ոչ պատերազմական գործողությունների մասին մենք այլ խնդիր ենք, հեղինակությունը, հեղինակազերծության մասին, ոչ ուսուցիչների, ոչ չգիտեմ այնտեղ բժիշկների, ոչ մեկի որպես ինստիտուտներ, հա, թույլ չենք տալու։ Խելոք մնացեք, ասում եմ, գնացեք, զբաղվեք ձեր գործերով։ Մեկա դուք գնացող եք, խելոք մնացեք, միջև վերջ մի ապականեք, հնարավորություն տվեք, գոնե նվազագույն հարգանքով ձեզ հիշեն։ Չգիտեմ, եթե առհասարակ հնարավոր է այսքանից հետո ինչ որ նվազագույն դրական բան գտնել այս իշխանությունների գործունեության մեջ։ Շնորհակալություն Նատակին Կարապետյան, շնորհակալություն մեր մասնակիցներին, հիշեցնեմ, որ Մեդիակենտրոնի քննարկման այսօրվա թեման էր մարդու իրավունքների պաշտպանի իրավունքների պաշտպանություն իշխանություններից, ավանդույթները շարունակվում են, և մեր բանախոսները ցավոք փաստեցին, որ այո, այս իշխանությունները շարունակվում են, և մի բան էլ ավելի, նախկինների ավանդույթները փորձելու ճնշել, նվազեցնել այն ինստիտուտների գործառույթները, որոնք ըստ էության 1-2 թերևս մնացել մեր երկրում, որոնք աշխատում են։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներն էին իրավապաշտպան Զարուհի Հովանեսյանը, լրագրողներ Հանուն Մարդու Իրավունքների Հասարակական Կազմակերպության նախագահ Ժանե Ալեքսենյանը և Հեսինկյան ասոցիացիայի իրավապաշտպան Հասարակական Կազմակերպության նախագահ Նինա Կարապետյանը, ևս մեկ անգամ շնորհակալություն, հաջողություն բոլորին։